Սա երկիր է, որի պատգամավորները Եվրախորհրդի խորհրդարանական վեաժողովում միաձայն կանգնեցին Հայաստանի կողքին, մերժելով ադրբեջանական բանաձևերը։ Պաշտոնական այցը Հայաստան, Շվեդիայի արտգործնախարարը սկսում է ծիծեռնակաբերտ այցելությամբ։ Մարգոտ Վալստրյոմը ներկայացնում է երկիր, որը նաև Եվրամիության Արևելյան Գործընկերության համահիմնադիրն է, ծրագիրը, որի մաս է նաև Հայաստանը, վերջին տարիներին ենթարկվեց աշխարհաքաղաքական ծանր փորձությունների, ու նաև Շվեդիայի համառության շնորհիվ վերափոխվեց ու նոր բովանդակություն ստացավ։ Մենք Արևելյան գործընկերության ծրագրում կտեսնենք ավելի անհատական գործակցություն, ծրագրի անդամ երկրների հետ կշփվենք ավելի դիմաց սկզբունքով։ Շվեդիան պատրաստ է աջակցել Արևելյան գործընկերներին։ Աջակցության ու գործակցության համար հիմնարար նշանակություն ունի անվտանգությունը։ Մենք քննարկել ենք նաև Լեռնային Ղարաբաղի խնդիրը, համամիտ ենք, որ այս հարցը ռազմական լուծում չունի, պետք է անել հնարավորը լարվածություն թույլ չտալու համար։ Հայաստանի արտգործնախարարը ներկայացրել է բանակցային խոչընդոտի իրական արմատը։ Ադրբեջանը համանախագահներին արդեն ծաղրում է, նրանց անվանում իսլամաֆոբ, զբոսաշրջիկ։ Միացյալ Նահանգներին ընդհանրապես անվանել են կոռուպցիայի հայրենիք, դժգոհության միջոցով փնտրելով աջակցություն։ Զարմանալի է, որ իրենք դասեր չեն խաղում, որովհետև լրիվ հակառակ էֆեկտ է տալիս, և միջազգային հանրության կարծիքը և դիրքորոշումը այդ կեցվածքի վերաբերյալ տարեսարի ավելի հասարակական և ավելի ակնհայտ է դառնում։ Հայաստանին ու ամբողջ աշխարհին Բաքուն մեղադրում է ստատուս քվոյի պահպանման մեջ հետաքննության մեխանիզմի առաջարկը դիտարկելով սպառնալիք։ Արտգործնախարարը պնդում է, իրականությունը ճիշտ հակառակն է, ստատուս քվոն կարող է փոխվել միայն բանակցության և վստահության միջոցով, ինչի դեմ են ուղղված հենց ադրբեջանի քայլերը։ Հայաստանը, ինչպես և եռանախագահները, շահագրգիր է ստատուս քվոյի փոփոխման, և առաջին պատասխանատուն, որ այդ ստատուս քվոն շարունակվում է, հենց Ադրբեջանն է։ Ադրբեջանցիները որինել են, որ եթե մեխանիզմը ստեղծվի, ապա դա կնպաստի ստատուս քվոյի պահպանմանը։ Ճիշտ հակառակը։ Այցի վերջում Շվեդիայի արտգործնախարարին ընդունել է Հայաստանի նախագահը, փաստելով, որ Շվեդիան Եվրոպայում Հայաստանի կարևոր և վստահելի գործընկերներից է։ Դավիթ Սարգսյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։